Հակելի բարեկամներ, ողջ ժողովում ենք ձեզ Արտիկի մարզադպրոցից, Հայաստանի բասկետբոլի Ա-լիգայի հերթական հանդիպումը մեկնարկի 45 վայրկյանից Արտիկ Ման Հոլդինգը ընդունում է Երևանին, եւ ինչպես միշտ Արտիկում բոլոր հանդիպումների դեպքում է լինում, այսօր եւս սպասում է շատ լարված խաղ եւ շատ թեժ դիմակայություն։ Արտիկ Ման Հոլդինգը արդեն մի քանի խաղ մարզադպրոցի վերանորոգումից հետո կարողանում է ընդունել սեփական հարկի տակ եւ յուրաքանչյուր խաղը մեծ տոն է դառնում երկրպագուների համար։ Մոտենում է ավարտին բասկետբոլի Ա-լիգայի կանոնավոր առաջնությունը եւ արդեն հետո կմեկնարկի պլեյոֆը ու Արտիկը պայքարում է պլեյոֆի անմիջական ուղեգիրի համար, ինչպես գիտեք, առաջին երկու տեղերը ապահովում են մասնակցություն միանգամից կիսաեզրափակչին, իսկ երրորդից վեցերորդ տեղերը 1/4 եզրափակչին։ Եվ այս պահին Արտիկ Ման Հոլդինգը 4-րդ տեղում է, ճիշտ է, 3 խաղ պակաս է անցկացրել քան Արցախը, եւ նույնիսկ այդ 3 խաղերում պարտվելու դեպքում Արտիկը կբարձրանա 3-րդ հորիզոնական։ Իսկ ինչ վերաբերում է Երևանին, ապա թիմը այս պահին վերջին հորիզոնականում է, 18 խաղ է անցկացրել եւ վաստակել 22 միավոր, եւ 2 միավորով այս պահին զիջում է թիմային։ Հիշեցնեմ բարեկամներ, բասկետբոլի Ա-լիգայի հանդիպումները ցուցադրվում են շնորհիվ Հայաստանի բասկետբոլի ֆեդերացիայի V-Sport-ի եւ Viva.bet ընկերության։ Հանդիպումը վարկյաններ անց կմեկնարկի, մթնոլորտը թեժ է, Արտիկ Ման Հոլդինգը մեծ աջակցություն ունի, ինչպես միշտ, ինչպես նաև բավականին հետաքրքիր կազմ, բազմաթիվ նորեկներ Արտիկի կազմում այս մրցաշրջանի ընթացքում։ Թիմը մի քանի անգամ հասրեց փոփոխվել եւ ներկայացնեմ մեկնարկային հնգյակները այս պահին։ Երևանին հյուրերը այսպիսի հնգյակով են սկսում խաղը, համար 12 Մխիթար Վարդանյան, եթե չեմ սխալվում, նա հենց Արտիկից է, ի դեպ, համար 6 Արման Դանիելյան, համար 8 Հարի Սավայա, 0 Համարիտա Գրաշիմ Ռայթ եւ 10 Մարվել Հարիս։ Ինչ վերաբերում է Արտիկին, 26 Արման Հակոբյան, 54 Սերգեյ Վիննիկ, 12 Վլադիսլավ Գուսակ, 8 Ռիհադ Ասադ եւ 1 Քևին Բեյքեր։ Հենց Քևին Բեյքերն էլ այժմ գնդակով է եւ հիանալի 3 միավորանոցով սկսում է խաղը։ Ահա ցայն Երևանի վերջին շրջանում ամենա լավ հանդես եկող բասկետբոլիստներից մեկն է Ռաշիմ Ռայթը, փոխանցում է Սավայային, վերջինիս պատասխան 3 միավորանոցը, այնքան էլ հաջող չի ստացվում։ Եվս 2 միավոր ու նաև կուգանային նետում, սա էլ Ռիհադ Ասադն էր, ես սխալվեցի, խախտում չկար, և 5-0 Հաստան դրող Երևանի Ռաշիմ Ռայթ գտնում է Մխիթար Վարդանյանին, ահա եւ 2 միավորը Երևանի։ Արման Հակոբյան, Արման Հակոբյան, շատ են սիրում Արման Հակոբյանին Արտիկի երկրպագուները, Պաստորը նախորդ դրվագում խաղթումը գրանցվել էր հենց Արցախման բազայում Արտիկ Ման Հոլդինգի բասկետբոլիստի կողմից, եւ այս պահին հաշիվն է 5-2 Մարվել Հարիս։ Անհաջող էր այս նետումը, բայց մնում է գնդակը Երևանի մոտ եւ փայլու 3 միավորանոց, 5-5 Քևին Բեյքեր այս անգամ արդեն 3 անգամ էլ հաջող չէ, բայց պայքարում է Սերգեյ Վիննիկը, թեև չի հաջող գնդակը պահել խաղարապարակի սահմաններում։ Օգե Մալևիչն է Արտիկ Ման Հոլդինգի գլխավոր մարզիչը։ Եվ նա գրեթե մի շատ ակտիվ
իր մասնակցությունն է ունենում խաղի առընթացությունները գալիս։ Հա, եւս երկու միավոր Քևին Բեյքերի կատարմա Ռաշիմ Ռայթ պետք է նրան ազատություն տալ։ Յոթ հինգ բարեկամներ, Arctic Man Holding-ը սկսում է իր հերթական գրոհը, նախորդ խաղը այստեղ մոտ երկու շաբաթ առաջ է եւ բավականին դրամատիկ խաղում, ամբողջ խաղում գրեթե զիջելով մրցակցին Arctic Man Holding-ը կարողացավ վերջին 1 րոպեի ընթացքում առաջ անցնել եւ հաղթանակ տանել Ուրարտու Վիվարոյի նկատմամբ, եւ դրանից հետո երկար ժամանակ թիմը ոչ մի հանդիպում չի անցկացրել եւ անցկացրած հանդիպումների քանակով զիջում է բոլոր մրցակիցներին, իհարկե շատ արագ այդ տարբերությունը կլրացնեն։ Համալրվել է Արտիկը նոր բասկետբոլիստներով ու պատրաստվում է կանոնավոր առաջնության վերջին փուլին։ Իդեպ նշեմ, որ քանի որ սա 4-րդ շրջանի հանդիպում է, 3-րդ եւ 4-րդ շրջանի հանդիպումների արդյունքները հաշվի են առնվում նաև պլեյ-օֆի ժամանակ, և այս դիմակայությունը այդ տեսակետից շատ հետաքրքիր է, ինչու, որովհետև այս պահի տվյալներով, այս պահի ցուցանիշներով Արտիկը ամենայն հավանականությամբ կգրավի 3-րդ տեղը, Էրեբունին էլ 6-րդ, և փաստորեն շատ հավանական է այս երկու թիմերի միջև հանդիպումը հենց մեկ կարոտ եզրափակում, ու այդ ժամանակ հենց այս խաղի արդյունքը ևս հաշվի առնվելու։ Նշեմ, որ մինչ այդ 3 հանդիպումներում էլ Arctic Man Holding-ը հաղթանակ է տարել Էրեբունիի նկատմամբ։ Գուսակ 3 միավոր, նախորդ խաղի հերոսն է Վլադիսլավ Գուսակը, թե միավորներով, թե իր նվիրումով, իրոք շատ լուրջ ներդրում ունեցավ, թե իր արդյունավետ գործողություններով և թե նաև իր մարտական ոգով, որը ոգևորեց նաև իր թիմակիցներին և կարողացան կամային հաղթանակ տանել։ Հարի Սավայան է գնդակով, Էրեբունիի ավակը, ինչպես նաև խաղացող մարզիչը։ Marvel Harris i kovnec. Yes. Փայլուն 3 միավոր, սա Ռիադ Ասադներ. Ռաշիմ Ռայթ. Պահեց, հասցրեց պահել գնդակը Հարի Սավայան, հիմա պետք է փոխանցել։ Եսեք ինչ ագրեսիվ է պաշտպանվում Arctic Man Holding-ը։ Ինչ վերաբերում է Էրեբունիին, ապա թիմը առաջնության գրեթե մեկնարկից վերջին երյակում է գործազային աղյուսակի ստորին հատվածում։ Մի պահ թիմը բավականին լուրջ խնդիրներ ուներ կապված կազմի հետ, երբ լեգիոներների մի մասը հեռացան, հիմա կարծես կան նոր խաղացողներ, նոր լեգիոներներ, և նրանցից հատկապես առանձնանում է այս բասկետբոլիստը Ռաշիմ Ռայթը։ Եվս մեկ լեգիոներ կա այս տարիների նստարանին, դա Անտոնիո Բիշոպն է, կարծում եմ նրան ևս այսօր կտեսնեն խաղահարապարակում, և նաև վերջին շրջանում Էրեբունին սկսել է շանս տալ հայ խաղացողներին, հայ ասելը թերևս հայկական բասկետբոլում քիչ է, պետք է հատուկ նշել տեղացի բասկետբոլիստներին, թե Մխիտար Վարդանյանը, թե Արման Դանիելյանը այս պահին, ովքեր խաղահարապարակում են, ինչպես նաև Դավիթ Քարոնյանը, որ սովորաբար ստանում է խաղաժամանակ, վերջին շրջանում բավականին շատ խաղաժամանակ է ստանում, բարելավում իրենց որակները, ինչպես նաև ահա այսպես, ինչպես Մխիթար Վարդանյանը արեց, միավորներ են բերում իրենց թիմին։ Ք
Kevin Baker միայնակ երկու միավոր ու եվս մեկ նետում հիմա կհետևի 16-9 է հաշիվ այս պային 5 րոպե 15 վարկյան մինչ ավարտը Անաջողեր նետումը և Հրաշիմ ռայթը սկսում է հերթական գրոհը Սատ աթլետիկ կազմված կնդիմ Եվ ուժային պայքարում շատ օգնում է դա Որինակ այստեղ չնայած խաղթեց կանոնները, բայց Ուղակի պատի պես կանգնած էր և Jackson է 13 համարի մարզաշապիկով Եվս մեկ նոր է Էրեբունի կազմում Գուսյակ Ասատ Չկարողացավ պահել Գնդակը և Մխիթար Վարդանյան վստակ երբով Ավելացնում է երկու միավորը ընդունում է իր մեղքը Ասատը 19-13 4 րոպե մինչև առաջին քառորդի ավարտը Arctic Man Holding, առայժմ պահում է տանտիրոջ իր կարգավիճակը ու բավականին լավ խաղ է ցուցադրում, բայց պետք է նշել, որ Էրեբունին էլ դեռ չի համակերպել իրադարձությունների այսպիսի ընթացքը, ճիշտ է, թիմը առայժմ իր խաղը չի գտնում, բայց անպայման պայքարի Գուսյակ հանձնում է Վիննիկի մոտ 3 միավորանոցների լավագույն արդյունավետությունն է Արտիկի կազմում, բայց այս դեպքում չհաջողվեց, իսկ այստեղ շատ արդյունավետ եւ ճիշտ խաղարկում Մխիթար Վարդանյանի եւ Ռաշիմ Ռայթի կողմից 19-15 բարեկամներ ասած նորից անհաջող էր 3-ը, բայց Գուսակը հասավ ռիբաունդին եւ Օգե Մոլգևիչը Time-out է վերցնում. Տաստինը տաստինգ երեկ ռոպե տաս վարկյան մինչև առաջին խաղափուլի ավարտը. Ովքեր են լավագույնները այս պահին. Kevin Baker-ը Arctic Man Holding-ից ունի 8 միավոր, Rashim Wright Erebun-ից 7 միավոր, Մխիթար Վարդանյանը եւ Riyad Asad-ը 6-ական միավոր։ 3 ռիբաունդի տիրել է Marvel Harris-ը։ Վերադառնում են թիմերը խաղահրապարակ Առայժմ հանդիպումը Ա
Եվ վեց կսվում է հանդիպումը ինչ-որ խնդիր կար երկու կադրների հետ կապված։ Մարվել Հարիսը հերթական անգամ սխալվում է եւ այսօր բավականին ամբույթ խաղ է ցույց տալիս ընդհանուր առմամբ, չի կարողանում մտնել խաղի մեջ։ Քևին Բեյքեր, Սերգեյ Վիննիկ, Գուսակ, գտավ Արման Հակոբյանին ուղակի տակ, Վիննիկը ազատ է եւ 3 միավոր։ Իսկ այստեղ պետք է պաշտպանվել, բայց Մխիթար Վարդանյանը չհասավ գնդակին։ Մինչ այդ այդ հաղթում էր գրանցվել Հասադ, Դենզել Ջեքսոն, Մարվել Հարիս, վերջապես ստացվում է Մարվել Հարիսի մոտ ինչ որ արդյունավետ գործողություն եւ Ռիադ Ասադը սկսում է Արտիկի հերթական գրոհը։ 22-17 է հաշիվը, բարեկամներ, մեծ թվով երկրպագուներ այս պահին ներկա են խաղահրապարակում եւ աջակցում են Արտիկին։ Մանաջող էր այս նետումը Ռաշիմ Ռայթ, գտավ Մարվել Հարիսին, վերջինս կրկին կորցնում է Վիննիկ, 3 միավորի համար ամեն ինչ կա եւ 3 միավորն էլ հետևից, 25-17։ Հարիս Ավայա, ավելով քալ է ցույց տալիս Հարիս Ավայա։ Սերգեյ Վիննիկ, Վիննիկ նորից 3-ը, այս անգամ արդեն ստացվեց։ Ջոնսոն, Ռայթ, Հարիս, անհաջող նետումը եւ չի հասնում գնդակը Քևին Բեյքերին, Դենզել Ջոնսոն կար այստեղ հաղթում։ Փոփոխություն նաև Արտիկման Հոլդինգի կազմում, Արման Հակոբյանը լեկեց խաղահրապարակը, Դենզել Ջեքսոն անհաջող է նետում առաջին։ Մեկ ծնշում կա երկրպագուների կողմից, երկրորդ նետումը ևս ստացվեց։ Եվ 44 վայրկյան, բարեկամներ, մինչև առաջին խաղաբուլի ավարտը, Քևին Բեյքեր, խաղթեցին կանոնները հարձակվելիս Արտիկման Հոլդինգի խաղացողները։ Ռաշիմ Ռայթը կնետի, հաջող էր առաջին նետումը, 25-18։
left, Sam Hinktastin. Steven Watkinson է արդիկ, ման հոլդիկի կազմում մտել խաղարապարակ 22 համարի մարզաշապիկով եվս մեկ նոր խաղացող արդիկ ման հոլդինգի կազմում և վիննիկի վիրմային 3 միավորանոցը կրկինչ աշխատեց, բայց Հարի Սավայան կորցրեց գնդակը և Ռիադաս հատը վարկատորեն եվս 2 միավորը գումարում, այստեղ Դավիթ Քարամյանին ոչինչ չի խանգարում, պատասխան 2 միավորը գրանցել, ոչ, ավարտվում է այսքանով առաջին խաղապուլը 27-21, Արտիկ Ման Հոլդինգը ունի առավելություն, բայց այդ առավելությունը առայժմ շոշափելի չէ, ընդամենը 6 միավոր և մարզիչն էլ ինչպես ինձ է թվում առայժմ այնքան էլ գոլ չէ խաղեց. Դժգոհում եմ մարզիչը Արտիկ Ման Հոլդինգի Երևանին նվիրած վերջին մի քանի միավորի համար, ինչու որովհետև չեն նահանջում իր թիմի բասկետբոլիստները. Ռաշիդ Ռայտն այս պահին մեր հանդիպման ամենաարդյունավետ բասկետբոլիստը 9 միավոր, Ռիադ Ասադը 8 միավոր ունի և Քևին Բեյքերը նույնպես ունի 8 միավոր, այս 2 բասկետբոլիստները Արտիկ Ման Հոլդինգն է ներկայացնում, 4 ռիբաունդի հաշվին գրանցել է Հարի Սավայան և միշտ բասկետբոլիստները ունեն 2 անգամ ասիստներ. Մեկնարկեց երկրորդ խաղապուլը, ինչպիսի հեռավորությունից է Ռաշիդ Ռայտը 3 միավորանոցի փորձ կատարում. Քևին Բեյքեր երկար տարբերակներ է փնտրում, Վլադիսլավ Գուսյակ, Ասադ անհաջող էր նետումը. Պահում են գնդակը, Վիննիկ փոխանցում է Ասադին, վերջինը սպորսում է ճեղքել պաշտպանությունը, բայց նետումը կրկին անհաջող է ստացվում. Ամեն դեպքում պահում են գնդակը հարտիկցիները. Բեյքեր խախտում, հետևենք Քևին Բեյքերի տուգանային նետումներին, մոտ 1 րոպե արդեն անցավ երկրորդ խաղապուլից, բայց առայժմ միավորներ չկան ոչ մի թիմի կողմից և ահա առաջին միավորը Քևին Բեյքերի կատարմամբ. Հաջող էր նաև երկրորդ նետումը 29-21, Արման Դանելյան սկսում է հերթական գրողը Երևանի, գտնում Ռաշիդ Ռայտին. Միայնակ և միայն խախտման գնով են կանգնեցնում Ռաշիդ Ռայտին. Գուսակը խախտեց. Ձերբերում եմ
հենց խաղահարապարակում ցուցումներ է տալիս Հարի Սավայան։ Սանի 23 երկրորդ խաղափուլի մեկնարկը շատ ավելի հանգիստ է ստացվում, Վինի գտնում է Գուսեակ և այս անգամ շատ լավ խաղարկեցին, եզրափակեց գրոհը Սթիվեն Ուոտկինսը, Ռաշիմ Ռայթ այս փոխանցումը դեպի երկր պագուներն էր, չկարտաց այդ փոխանցումը Մխիթար Վարդանյանը։ Եվ աջակցում են Արտիկի երկր պագուները Մարտին Մխիթարյանին, ով պատրաստվում է դուրս գալ խաղահարապարակ, փորձում է ավելացնել Սթիվեն Ուոտկինսը, բայց անհաջող, ու կրկին Մխիթար Վարդանյանը միայնակ է մրցակցի օղակի տակ ու խախտում է կանոնները։ Քևին Բեյքերը, Ռիադ Ասադն է զիջում իր տեղը Մարտին Մխիթարյանին։ Մխիթար Վարդանյան հաջող է նետում, ես մեկ հնարավորություն, այս մեկը արդեն ստացվեց, Երևանին ամբողջ թիմով պաշտպանություն ունի է։ Իդեպ նախորդ խաղում թիմը բավականին մեծ տարբերությամբ զիջեց Արագածին, առաջատարին Հալիգայի ընթացիկ մրցաշրջանի, 117 միավոր թույլ տվեց մրցակցին, ինչը երկրորդ ամենամեծ արդյունքն է այս առաջնությունում։ Այդ խաղը իրոք շատ խելահեղ ստացվեց, երկու թիմերն էլ գրեթե պաշտպանություն չեն իրականացնում, այլ ընդամենը հարձակվում ու ով ավելի շատ միավոր վաստակեց, նա էլ հաղթեց, մոտ 100 միավորի չափ էլ վաստակել էր Երևանին։ Ավելի հստակ թիվը, եթե ասեմ, 96 միավոր, և այսօր ավելի մեծ ուշադրություն է փորձում դարձնել պաշտպանությանը, հիանալի 3 միավոր Արման Դանիելյանի կողմից, 33-27, Սերգեյ Վիննիկ, Քևին Բեյքեր, Գուսյակ, Հիվերկին լավ խաղարկում, ու նորից Մխիթար Վարդանյանը միայնակ է այս հարցում, մարզիչը կարծես նրան ազատություն է տվել։ Դավիթ Քարամյան մի փոքր չբավականացրեց Քևին Բեյքեր, ազատվում է և երեքը փորձում անհաջող կատաղի պայքար օղակի տակ, Վարդանյան չի ստանում աջակցություն և միայնակ է ավարտում այս գրոհը ու բավականին գեղեցիկ է կատարում ամեն ինչ, 35-29, ամեն կերպ ուրարտուն թույլ չի տալիս մրցակցին առաջ պոկվել, Վիննիկ անհաջող էր, բայց գնդակը մնում է Արտիկին, Վիննիկ շրջվեց, նետեց, բայց մինչ այդ կարխանումների խախտում հարձակվող երեք վարկյանի ծավել մնաց այդ գոտում և գնդակը հանձվեց մրցակցի։ Նորից Արման Դանիելյան, այս երեքը արդեն չստացվեց, Սերգեյ Վիննիկ, Քևին Բեյքեր, Վիննիկը միայնակ է առաջարժվում, Սթիվեն Ուոտկինս,
կարծես լավ էր ազատվել, բայց նետումը շատ անաջող էր եւ Ռաշիմ Ռայդ մի քանի հոգով են այստեղ, բայց նվիրեցին Արտիկին այս գրոհը։ Հակագրողները բավականին լավ են օգտագործում Երևանի բասկետբոլիստները, բայց այս անգամ ամփոփ գործեցին Քևին Բեյքեր։ Վերջին ուժով կարողանում է գնդակը հասցնել Զամբիող։ Երեսունյոթ-քսանինը Մխիթար Վարդանյան չստացվեց այս անգամ, արագ առաջ է ընթանում Քևին Բեյքերը, լավ է պաշտպանվում Մխիթար Վարդանյանը, Վինիկ 3 է փորձում եւ հիանալի է ստացում նրա մոտը, 40-29 նորից Մխիթար Վարդանյանը ազատ է, Քարամյան, Ռաշիմ Ռայդ, Ռաշիմ Ռայդ 3 միավոր, 40-32, բավականին լավ տակտիկական խաղ է ցույց տալիս Երևանին, երևում է որ հատուկ պատրաստվել են այս խաղին։ Սերգեյ Վինիկ 3 միավոր, 43-32, Ռաշիմ Ռայդ, Դավիթ Քարամյան նորից Ռայդ, Սավայան է սպասում փոխանցման, բայց վերջո 3 է փորձում ու քիչ էր մնում հաջողեր, Դավիթ Քարամյան, Մխիթար Վարդանյան նորից Երևանին է գնդակը, երրորդ հնարավորությունը արդեն այս գրոհի ընթացքում, Հարի Սավայա եւ 2 միավոր, մինչև վերջ պաշտպանվեցին այստեղ տանտերերը եւ Երևանին ի վերջո հասավ իր ուզածին, Վինիկ այս անգամ արդեն ստացվեց 3-ը եւ կրկնակի փոփոխություն, Արտիկ Մանհոլդինգի կազմում Արման Հակոբյանը եւ Ռիադ Ասադն են վերադառնում խաղահարապարակ, 43-34 բարեկամներ, 9 միավորի տարբերություն կա, անաջող էր Սավայայի 3 միավորանոցը եւ Սերգեյ Վինիկ 3 րոպե 7 վայրկյան կա մինչեւ մեծ ընդմիջում, Քևին Բեյքեր նորից միայնակ է գործում ու բավականին գեղեցիկ եզրափակում այս գրոհը, Մխիթար Վարդանյանը ինչպես միշտ ազատ է, Արման Դանիելյան 3 միավոր, Ռիադ Ասադ, Գուսակ, Բայլոն էր կատարված, Դանիելյան չի հաջողում, Սերգեյ Վինիկ, երբ խանգարող չկա, Վիննիկի 3 միավորանոցները հազվադեպ են ձախողվում, Մխիթար Վարդանյանը կարծես իր ուրվականը ունի, որ գրեթե միշտ սպասում է փոխանցման մրցակցի կիսադաշտում, 47-39 իրոք դժվար է նույնիսկ հետևել, թե ինձ, թե Արտիկի բասկետբոլիստերին, թե ինչպես են նա պաշտպանությունի շատ արագ փոխվում հարձակում, Քևին Բեյքեր խախտեց, միանշանակ խախտեց Դավիթ Քարամյանը, Քարասույոդ-39-ը Քևին Բեյքեր, Սերգեյ Վինիկ,
Riyad Asad 3 միավոր 53 միավորն է հաստակում Արտիկման հոլդինգը այս խաղում Rashim Wright առանց շտապելու պատնեշը դնում Հարիս Ավայան բայց դա բավական չէր Սերգեյ Վիննիկ խաղում է Բեյքերի հետ Ռիադ Ասադ ներխուժում է ուղակի տակ, բայց նետումը շատ անհաջող է ստացվում և կրկին ազատ է, Մխիթար Վարդանյանը մի փոքր անհաջող ընդունվեց, բայց շարունակում է գրոհը, Արման Դանելյան, Սավայա, Դավիթ Քարամյան, անհաջող է նետումը Սավայայի, տիրում է գնդակին Վարդանյանը, նա ևս անհաջող է նետում ու միայն այս պահից Արտիկը վերադարձնում է գնդակը Վիննիկ միայնակ ևս երկու միավոր վարպետորեն գործեց հիմա արդեն պետք է պաշտպանվել վերջին շրջանում նետումները նույնքան էլ արդյունավետ են Էրեբունիի մոտ կարծես ամեն ինչ շատ ճիշտ արում են շատ ճիշտ նկատում են մրցակցի պաշտպանության բացերը բայց Հետումները արդեն, արդյունք չեն բերում, իսկ ահա Ասադի հետումը տեսեք իսկ փայլուն ստացվեց, ավարտվեց երկրորդ խաղափուլը, 55-39 հաշվով երկրորդ խաղափուլի վերջնամասում արդեն Արտիկման հոլդինգի ճնշումը տվեց իր արդյունքը և թիմը առաջ անցավ 16 միավորով, հիշեցնեմ առաջին խաղափուլից հետո տարբերությունը ընդամենը 6 միավոր էր Թիմերը այժմ կհանգստանան, մենք ևս հարգելի բարեկամներ կշարունակենք ուղիղ հեռարձակումը ընդմիջումից հետո։
Հարգելի բարեկամներ, շարունակում ենք ուղի հերարձակում է Արտիկի մարզադպրոցից, որտեղ քիչ անց կմեկնարկի Արտիկման Հոլդինգ Երևանի հանդիպման երրորդ խաղափուլը 55-39 է հաշիվը, տանտերերը հաղթում են, առաջին խաղափուլում 6 միավորի առավելություն ունեն, երկրորդ խաղափուլի վերջնամասում արդեն կարողացան ևս 10 ավելացնել եւ այս պահին բավականին լավ տարբերություն ունեն խաղը հաղթական ավարտի հասցնելու համար. 55-39-ը նշեմ, որ մի շարք խաղացողներ ունեն 14-ական միավոր, Ռաշիմ Ռայթը Էլեգունից և միանգամից 3 բասկետբոլիս Արտիկից, Սերգեյ Վիննիկը, Ռիադ Ասադը և Կևին Բեյքերը. Հարի Սավայան ունի 6 ռիբաունդ, Վլադիսլավ Գուսակը 5 և Կևին Բեյքերը իր հաշվին գրանցել է 5 արդյունավետ փոխանցում։ Հայաստանի բասկետբոլի Ա-լիգայի հանդիպումները ուղիղ եթերում ցուցադրում են շնորհիվ Հայաստանի բասկետբոլի ֆեդերացիայի Վիսպորտի և Վիվարոբետ ընկերության և այս պահին արդեն կարող են կենտրոնանալ հանդիպան վրա, Էրեբունին են պատասխան գրողը ձեռնարկում։ Նշեմ, որ այս պահին Էրեբունի կազմում խաղահրապարակում են համար 6 Արման Դանելյանը, համար 8 Հարի Սավայան, 25 Դավիթ Քարամյանը, համար 10 Մարվել Հարիսը և Դենզել Ջեքսոնը։ Ինչ վերաբերում է Արտիկման Հոլդինգին, 54 համարի տակ Սերգեյ Վիննիկն է հիմա ընդնայ գնդակով, 26 Արման Հակոբյան, 12 Վլադիսլավ Գուսյակ, 8 համարի տակ Նորեկը Ռիադ Ասադ և համար 1 Քևին Բեյքը։ Առայժմ միավոր չունենք երրորդ խաղափուլում, Դավիթ Քարամյան անհաջող էր այս 3 միավորանոցը, Գուսյակ հաջող ավարտ է հասցնում այս գրողը, Վլադիսլավ Գուսյակը։ Դենզել Ջեքսոն ի վերջո գտնում է նետման պահը, բայց անհաջող է նետում, Քևին Բեյքեր։ Նշեմ, որ առաջին երկու խաղափուլերի ընթացքում հիմնականում խաղը իր ձեռքում պահում էր Արտիկման Հոլդինգը և գրեթե մինչև երկրորդ խաղափուլի վերջնամասը Էրեբունին հաջողվում էր թույլ չտալ Արտիկման Հոլդինգին շատ առաջ անցնել, սովորաբար 6-8 միավորի տարբերություն էր թիմերի միջև։ Ինչպես նաև Էրեբունին բավականին լավ օգտագործում էր հակագրողները, Մխիթար Վարդանյանը յուրաքանչյուր անգամ, երբ գնդակը փոխանցում էր Էրեբունիին, սպասում էր փոխանցման մրցակցի օղակի տակ և այդ կերպ բավականին շատ միավորներ վաստակեց Էրեբունին, բայց ահա երկրորդ խաղափուլի վերջնամասում Արտիկման Հոլդինգը մի փոքր ուժեղացրեց Էրեբունի մոտ էլ սկսեցին նետումները չստացվել ու բավականին մեծ տարբերություն ստեղծեց իր համար Արտիկը, հիմա ևս շարունակում են չստացվել նետումները Էրեբունի մոտ և էլ ավելի է մեծացնում իր առավելությունը Արտիկման Հոլդինգը, ևս 3 փայլում միավոր Քևին Բեյքերի կատարմամբ և 65-39 է բարեկամներ, 6 րոպե 36 վայրկյան մինչև երրորդ խաղափուլի ավարտը ու մինչ այժմ մենք դեռ խախտում նույնիսկ չունենք։
Marvel Harris այսօր այնքան էլ լավ տպավորություն չի թողնում այս բասկետբոլիստը, անընդհատ կորցնում է գնդակը։ Պահում է գնդակը իր մոտ Օրեբունին, Հարիս ավելի չի կարողանում ընդունել այս փոխանցումը, պայքար գնդակի համար, գուսակն է հաղթում, բայց նետումը ձախողում է Արման Դանիելյան, արագ առաջ են շարժվում Սավայը, հասավ գուսակը և ընդհատեց փոխանցումը, մոտ 4 րոպե է անցել խաղապուլի մեկնարկից, առայժը միավոր չունի Երևանին այս խաղապուլի ընթացքում, Ռիադասար, հատում է կենտրոնը և ինքն էլ որոշում առաջարժվել փոխանցում հետ, Քևին Բեյքեր, նորից 3-ը, անհաջող էր այս անգամ, հիմա Արագ Հակագրոյի շանս կա, փոխանցել է պետք, ոչ, միայնակ է գործում, կարողանում է ազատվել Դենզել Ջեքսոնը և իր հաշվին գերանցում Էրեբունի առաջին միավորները երրորդ խաղապուլի ընթացքում, Վլադիսլավ Գուսակ Հակոբյանի հետ է խաղում, վերջինս 3 է փորձում, բայց անհաջող, Դենզել Ջեքսոն այս խաղապուլի ընթացքում հիմնականում նա է կազմակերպում Էրեբունիի խաղը, Արման Հակոբյանն է զիջում իր տեղը, Ուոտկինսն է մտնում խաղալակ, հաջող էր Դավիթ Քարամյանի առաջին նետումը, իսկ երկրորդը ոչ 65-42 է հաշիվը, Ռիադասար բավականին լավ շրջվեց և ուղակի ստիպեց խախտել կանոնները, Մարվել Հարիսն էր խախտում, Ստիվեն Ուոտկինս եվս մեկ նորեկ Արտիկման հոլդինգի կազմում, երեք նորեկ ունի այսօր Արտիկման հոլդինգը, Դենզել Ջեքսոն իր վրա է վերցրել խաղը, Հարիս Ավայա, Մարվել Հարիս ավելորդ կայլեցույս տալիս, ինչքան է սխալվում այսօր Մարվել Հարիսը և վաղուց սպասված փոփոխություն, Ռաշիմ Ռայթը և Մխիթար Վարդանյանն են մտնում խաղի մեջ, երկուսն էլ բավականին լավ բասկետբոլիստներ, Ռաշիմ Ռայթը ընդհանրապես վերջին շրջանում Էրեբունի լավագույն խաղացողներից մեկն է, իսկ Մխիթար Վարդանյանը բավականին լավ էր զգում իրեն այսօրվա խաղում, միշտ գտնում էր ազատ տարածություններ և տեսնենք կարողանա արդյոք կրճատել այս զույգը, միավորների այն տարբերությունը, որ ստեղծվել այս պահին, 24 միավոր է տարբերությունը, Հարիս Ավայա անհաջող էր 3-ը, Սերգեյ Վինիկ միայնակ վերջին պահին փոխանցեց և այսքանով ավարտվեց այս գրոհը, Դենզել Ջեքսոն վերջապես
ստացվում է նրա մոտ այն ինչ ծրագրել էր եւ նաեւ խախտում կար այստեղ Երեք րոպե 25 վայրկյան մինչև երրորդ խաղարկումի ավարտը Arctic Man Holding-ին մնում է շարունակել ուշադիր գործել եւ հաղթական ավարտի հասնել այս խաղը իհարկե ամեն ինչ դեռ որոշված չէ Rashim Wright այս խաղացողը կարող է շատ բան փոխել Ռուսիակ, Վիննիկ, Վիննիկի ֆիրմային երեք միավորանոցը այս անգամ չի աշխատում, բայց շարունակել հնարավոր է, գործվեցին գնդակը, ինչ են անում այստեղ, Իվերշո Դենզել Ջեքսոնը, կարողանում է գնդակը ուղարկել Զամբյուղը, թայմաուտ, Ուգի Մալևիչը թայմաուտը վերցնում, Arctic Man Holding-ի գլխավոր մարզիչը 66-46 բարեկամներ, 16 միավորի տարբերությունը որ կար մեծ ընդմիջումից հետո կարողացավ հասցնել 20 միավորին Arctic Man Holding-ը եւ երրորդ խաղապուլի ավարտին կա ընդամենը 2 րոպե 43 վայրկյան Հիշեցնեմ բարեկամներ նախորդ 3 խաղերում էլ այս ինչը հաղթանակ է տարել Arctic Man Holding-ը եւ եթե այս խաղում էլ հաղթի, ապա play-off-ում հանդիպելու դեպքում 2 միավորի առավելություն ունի 2 միավորի նկատի ունեմ play-off-ում մեկ հաղթ է զատացել, եթե այս թիմերը հանդիպեն միմյանց, ապա Arctic-ը կսկսի արդեն 2 խաղ հաղթած Իսկ պլեյոֆ ընթանում է մինչև 4 հաղթանակ Ստիվեն Ուոտքինս անհաջող էր նետումը Rashim Wright Rashim Wright ի վերջո որոշում է միայնակ գործել Kevin Baker երեքը նետում է հետո էլ տիրում է մրցակցի փոխարցմանը եւս 2 միավոր էլ այստեղ ավելացնում է Ռիադ Ասադը եւ 71-46 բարեկամներ մեծ առավելություն Հարիս Ավայան այստեղ ազատ է 2 միավոր նա հետ բերեց բայց ընդհանուր առմամբ դժվար է ասել թե ինչի հաշվի կարող Երեբունին փրկել այս խաղը 4-րդ խաղապուլի ընթացքում Սերգեյ Վինի խաղում է Գուսակի հետ Դենզել Ջեքսոն նա էլ տիրում է ռիբաունդին Rashim Wright Վարդանյան մտնում է ուղակի տակ բայց ձախողում է Վարդանյանը Գուսակ Ստիվեն Ուոտքինս խճճվում է այստեղ եւ Փոխարինում Arctic Man Holding-ը հաշվում Arctic Mafia-ն հաճույք հարաբարակ Սերգեյ Վիննիկի փոխարեն 71-48 Դեսեք ինչ լավ է պաշտպանվում Ռիադ Ասադը միանգամից պատասխան դրող Կևին Բեյքեր անհաջող էր 3-ը
տեխնիկական տուգանք են հարցանակում մրցավարը Rashim Wright հաջող է նետում Երևանին սկսի հերթական գրոհը 38 վայրկյան մինչև երրորդ խաղապուլի ավարտը այսպիսի փոխանցումներ այսօր Մարվել Հարիսի համար չեն Ռիադ Ասադ Ոտկինս, բաստով ես գնդակը, հասավ, ասատ, պահում է գնդակը իր մոտ, երբ պայլում նետում, երկու միավոր ես, այո, երկուց է, նորիս կորստում է Երևանին, եվս երեկը, Կևին Բեյքերի կողմից կարծես, Հարթիկ Մանհոլդինգը փակում է հարցերը այսօրվա հանդիպան հետ կապված, ավարտում է երրորդ խաղափուլը բարեկամներ, Yotanasın vet karasın inne. Yar ki bolor timeri hamar el. Dijvar e artikum kavalem. Սանվեց միան, որ այս խաղում վաստակել է Կևին Բեյքերը, մոտավորապես այդքան էլ տարբերությունն է թիմերի միջև։ Հանգրելնում շատ հետաքրքիր տերմին կա, որ օգտագործվում են սպորտում, difference makers, մարդով տարբերություն է ստեղծում թիմերի միջև, ով դառնում է հաղթանակի առանցքային դերակատարը և կարել է այդ դերը այսօր հանձնել հենց Կևին Բեյքերին 26 միավոր 5 արդյունավետ փոխանցում 8 ռիբաունդ տրիպլ դաբլի դժվար է հասցնի բայց իհարկե շատ մեծ դերակատարություն ուներ այսօրվա խաղում 15 միավոր ունի Rashim Wright Երևանից նա այս թիմի լավագույն Հաղացող է այս պայն։ Խաղթ է Սավայան Արման Հակոբյանի։ Վիննիկի հետ է խաղում, ազատվում է Վիննիկը, ոխանցում Հակոբյանին վերջինս պատրաստ չէր այդ գնդակը ընդունել, բայց իհարկե շատ լավ նկատեց Վիննիկը, Սավայան, Rashim Wright-ին է փոխանցում, անհաջող էր այստեղ, բայց Սավայան ևս ձախող է նետումը, Սերգեյ Վիննիկ բարձրացրեց գնդակը, պայքարում է մինչև վերջ, այո կարծես թե ամեն ինչ արդեն վճռված է, Դենզել Ջեքսոն գոնե երրորդ խաղապուլում Երևանի լավագույն խաղացողը,
Marvel Harris. Սա էլ Marvel Harris-ը, մի բասկետբոլիստ, ով իր խաղը սովա խաղը։ Ճիշտ է, հիմա նա հնարավորություն ունի երկու միավոր բերել իր թիմին։ Հաջող էր առաջին նետումը։ Եվս մեկը տեսնեն։ Երկրորդը եւս հաջող էր։ Կևին Բեյքեր։ Ձնվար է նրանից խելել գնդակը, չնայած այն ջանքերին, որ գործադրում է Մխիթար Վարդանյանը։ Կևին Բեյքեր, երեք միավոր։ Շատ գեղեցիկ կարող է ստացվել։ Խաղարկումը, եթե Marvel Harris-ը եզրափակեր այն դանկով, բայց առաջին դեպքում չստացվեց, երկրորդ դեպքում խարտեցին։ Նրա նկատմամբ կանգնումները ու կրկին տուգանայիններ նախորդ անգամ։ Հաջող իրացրեց, այս անգամ ոչ։ Ռիադ Ասադ, Հակոբյան, գտնում է Կևին Բեյքերին, վերջինս կրկին երեք միավոր է գրանցում։ Փայլուն երեք միավորանոց նետում ունի Կևին Բեյքերը։ 82-53 բարեկամներ, մոտ 30 միավորի տարբերություն թիմերի միջև, և 7 րոպե 23 վայրկյան այդ տարբերությունը չեզոքացնելու համար։ Ռաշիմ Ռայթ, սիրում է առաջինից նետումներ Ռաշիմ Ռայթը, այս դեպքում անհաջող էր Ռիադ Ասադ։ Միայնակ է առաջարժվում, անհաջող էր նետումը, և գնդակը Երևանին է, Կևին Բեյքերն է լքում խաղահրապարակը, Մարտին Մխիթարյանն է նրան փոխարինում։ Ռաշիմ Ռայթ, երեք միավորանոց, սա ևս անհաջող էր։ Հաղթեց Սերգեյ Վիննիկը կանոնները։ Դենզել Ջեքսոնը անհաջող նետեց, հիմա արդեն Ռիադ Ասադ մտավ ուղակի տակ և ստիպեց խաղթել կանոնները Ռիադ Ասադը։ Ես մեկ նորեկ ու էպես շատ հաղթպավորություն թողեց այսօրվա խաղում։ Հաջողում է իր առաջին նետումը Ռիադ Ասադը, 83-53։ Հաջող էր Ռաշիմ Ռայթ։ Օգնության է հասնում Marvel Harris-ը, Harris Avaya, այստեղից արդեն պետք էր այս երկու միավորը բերել։ 84-55 Ռիադ Ասադ,
Steven Watkins. Arman Danelyan-ը փոխարինում Մխիթար Վարդանյանին Էրեբունի կազմում 84-55 եւ 6 րոպե 5 վարկյան մինչեւ խաղավարտ լրացրել է 5 թիմային խաղտումների շնորհ Արտիկման Հոլդինգը եւ հենց այդ պատճառով էլ հիմա հետևում ենք Դենզել Ջեքսոնի ուղանային նետումներին 84-56 Ռիադ Ասադ Պատնես է դնում Արման Հակոբյանը, ազատվում է Ասադը Իսկ այստեղ Ստիվեն Ոտկինսը ստիպում է խախտել կանոնները Երրորդ թիմային խաղում է Երևանի Անաձող նետում Այս մեկը արդեն ավելի հաջող էր Դենզել Ջեքսոն ներխուժում է խախտում է Արման Հակոբյանը Մարզիչը հիշեցնում է Հակոբյանին որ պետք չէ խախտել 5 րոպե 38 վարկյան մինչև խաղավարտ Դենզել Ջեքսոն է կրկին նետում Ադասատ Լիննիկ Երխուժում է ողակիտակ ոտքով է խաղում Ինքի եվ է ժպտում է Նենարդ էր սա Վուտբոլից Բայց մրցավարները նկատեցին Դենզել Ջեքսոն Մարվել Հարիսի հետ է խաղում Վերջինս նետում է Եվ այս անգամ արդեն հաջող 85-60 25 միավորի տարբերություն Ռիադ Ասադ 3 միավորանոց է կորցում Հուլացրել է տեմպը Մի փոքր Արտիկման Հոլդինգը Վերջին րոպեներին Ումից գնդակը դուրս եկավ Երևանի խաղացողից դուրս եկավ գտնակը և շարունակվում է Արտիկման Հոլդինգի գրոհը Ստիվեն Ոտկինս 3 միավոր 88-60 պատասխան գրոհ Արման Դանելյան Դենզել Ջեքսոն ներխուժում է ու կրկին խախտում Կևին Բեյքերն է վերադարձում խաղահարապարակ Սերգեյ Վինիկն է զիջում իր տեղը Կևին Բեյքերը այս խաղում առայժմ ամենաշատ միավորներ գրանցած խաղացողն է 32 միավոր ու կարծում եմ չի լինի այլևս ինչ-որ մեկը ով կարողանա շրջանցել նրան ամենամոտը Ռիադ Ասադն է ով ունի 20 միավոր 4 րոպե 18 վարկյան Ռիադ Ասադ Արման Հակոբյան 2 միավոր Վարպետոր են խաղաց ուղակիտակ Հնդունեց շրջվեց և բերեց 2 միավորը իր թիմին իսկ այստեղ
Rashim Raita, Pailun Yerek Miavoranov, Metet, Inche, Nai, Genatakani, Arjanatsar, Teri, Yerker Paguneri, Komits, Hidep Kartus, Bemadervas, Nerkats, and Miner, Da, Patas Hanum, and Nuinke, Kaev, Kevin Baker, Kelkin Yerek Miavor, Kelkin Herut, Arajul, Sumits, Rashim Raitin, Kartus, Da, Turen, Yekel, Եվ եւս 3 միավորը ավելացնում ու նորից ցավալությունը արտիցի երկրպագների կողմից Գործրեց գնդակը Զախողում է դանկը Ռաշիդ Ռայթը Այո ոգևորվել է երկրպագների աջակցությունից Ոչ, Kevin Baker-ը մնում է Մարտին Մխիթարյանն է զիջում իր տեղը։ Եվ հարաբարակ է մտնում երիտասարդ բասկետբոլիստներ Արտիկից։ Փայլուն նետում Արման Դանիելյանի կողմից վերջին շրջանում երեք միավորանոցները շատ լավ են ստացում երկու թիմերի մոտ։ Սերոպյանի կողմից ու անմիջապես ամբողջ հարաբերակը ողջունում է դա Ռաշիմ Ռայթ երկին հերթ առաջությունը փորձեց Քևին Բեյքեր այս մետում արդեն շատ անհաջող ստացվեց Սերոպյանը 3 համարի մարզաշապիկով է եւ Արթուր Մարտիրյանը համարի իհարկե նրանց հեշտ է նկատել խաղահարապարակում բավականին զիջում են իրենց հասակով երկու անհաջող փորձ Մարվել Հարիսի կողմից Ներկական անգամ Երևանի խաղացողի դանկը զախողվում են Այս դեպքում խախտեցին կանոնները Ռիադ Ասադն է վերադառնում Kevin Baker-ի փոխարեն 1 րոպե 41 վայրկյան բարեկամներ 98-71 է հաշիվը ամեն ինչ այս խաղում պարզ է եւ այս 1 րոպե 41 վայրկյանը հիմնականում Այս ժամանցային բնույթն է Բեթի Մերի համար թե երկու պատուների Արտիկի մարզիչը հարաբարակ է ուղարկում իր երիտասարդ հաղացողներին արտիցի երկու պատուները ծափարում են մրցակցի հաջող նետումը եւ Ռաշիմ Ռայթն էլ առավելագույնս հերթ առաջություն ընդունում իր նետումների համար ամեն մեկը փորձում են առավելագույն հաջույք ստանալ այս վերջին րոպեներից Ռաշիմ Ռայթ նոմե ուղակի տակ, բայց Ալտո, ֆուտբոլ, ֆուտբոլ խախտում է Ռիադ Ասադը։ Ինչո՞ւ 73 բարեկամները Ռաշիմ Ռայթն է նետում։ Երկրորդ միավորն է վաստակում Ռաշիմ Ռայթը
Lievas Mekmetum. Սան երեկը չստացվեց, բայց հիմա կարել է արդեն երեկը փորձել, ոչ, մտնում է երեկ վարկանանած գոտի շատ գեղեցիկ կարվ է ստացվել, բայց զուտ այն պատճառով, որ այսօր Մարվել Հարիսի օրը չել, այս գեղեցիկ դանքը եվ զախովում է, դիադասած, Սերգեյ Վիննիկ, ասատ, երեկ միավորանոցի անաջող փորձ, Արման Դանելյան, սպասում է ռայտը փոխանցման, բայց զախովում է այս նետումը, Մարկարյան, Սերոպյան, ստացվում է նետումը, ինչպեսի, ոգևորություն, 4 միավոր արդեն վաստակեց Արտավա Սերոպյանը և իդեպսա 100-երորդ միավորն էր Արտիկ Ման Հոլդինգի համար, իսկ Դենզել Ջեքսոնը վերջապես առաջին հաջող դանքն է հեղինակում Էրեբունի բասկետբոլիստների շրջանում, վերջին վարկաններն են հանդիպման, 15 վարկան, Արման Դանելյան, սպասում են խաղանկերներին, Հարի Սավայան է, գալիս, Դենզել Ջեքսոն, ոչ, այս նետում անաջող էր, Ռաշիմ Ռայտը կրկին ձախողում է նետում ողակի տակից, և այս սանով հանդիպում ավարտում է բարեկամներ, ամինչապես իրենց գիրկն են առնում Արտավազ Սերոպյանին, ամենաերիտասարդ խաղացողին այսօրվա խաղում, հաղթանակ է տանում Արտիկ Ման Հոլդինգը բարեկամներ, 176 հաշվով, և նշենք, որ այս հանդիպման լավագույն խաղացող է ճանաչում Կևին Բեյքերը, 38 միավոր վաստակեց, Ռաշիմ Ռայթը վաստակեց 22 միավոր և Ռիադ Ասադը 20 միավոր։ Այս հաղթանակը հնարավորություն է տալիս Արտիկ Ման Հոլդինգի վաստակել 26 միավոր, ճիշտ է, շարունակում է մնալ 4-րդ տեղում Արտիկ Ման Հոլդինգը, բայց արդեն շատ շուտով, երբ արդեն լրացնի պակաս հանդիպումների քանակը, կարող է բարձրանալ 3-րդ հորիզոնական։ Իսկ ինչ վերաբերում է Էրեբունին, ապա իր 19-րդ հանդիպումը անցկացրեց թիմը, 23 միավոր է վաստակում, ևս մեկ հանդիպում, և Էրեբունին կավարտի կանոնավոր առաջնությունը։ Մենք էլ ավարտում ենք ուղի ռեպորտաժը Արտիկից, հիշեցնեմ, Հայաստանի բասկետբոլի Ա-լիգայի հանդիպումները ցուցադրում են շնորհիվ Հայաստանի բասկետբոլի ֆեդերացիայի Վիսպորտի և Վիվա Ռոբերտ ընկերության, խաղը ձեզ համար մեկնաբանեց Կարեն Ռաֆայելյանը, ցտեսություն։